Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում Մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ անցնող շաբաթվա անցուդարձին անդրադառնալ այսօր տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին։ Լոռու Մարզպետը հաղորդումներ է ստացել փոխմարզպետերից, Մարզպետանի վարչության պետերից և բաժնի վարիչներից դրված հանձնարարությունների կատարման ընթացքի մասին։ Քննարկվել են մարզի տնտեսական ու կրթամշակութային ոլորտների վերաբերող տարբեր խնդիրներ։ Աննա Պեչենևսկան է մասնակցել նիստին։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հարցը կրկին սեփական եկամուտների մասին է։ Փետրվարի թվերն արդեն կան, 105 միլիոն սեփական եկամուտ է հավաքվել։ Մարտին ցանկալի թվեր ապահովելու համար պետք է լուրջ սպասվել հենց ամսվա սկզբից կատարել 102 միլիոն պլանը, լրացնելով նաև փետրվարի բացը։ Այս տարի համայնքները նախորդի համեմատ իրատեսական բյուջեներ են կազմել։ Ցավոտ կողմը ինչպես միշտ հողի հարկն է։ Պատկերն ավելի պարզ է դառնում, երբ ստացվում են հանրապետության բոլոր մարզերի տվյալները և լոռին հայտնվում է վերջին տեղում։ Վիճակը շտկելու համար այս տարի Մարզպետան օգտագործելու է բոլոր ծակները, ընդհուպ մինչև համայնքներին զրկել այս կամ այն ծրագրից կամ պետական որևէ աջակցությունից։ Արդեն 3-4 տարին է հողի վարկիչներով վերջին հորիզոնականները ամբողջ մարզերի կտրվածքով։ Այս տարի մենք նման պատկեր չունենք։ Հիմա Թումանյանով հետևություն արեք, որովհետև էլի Թումանյանը ամենահեշտ վերջին տեղում է, թող բերեն իրանց պատկերը կարացնեն երամսյակի կտրվածքով։ Դուք եթե համայնքներով թվերը կվերցնեք, կուգարկ Միտեր ուղարկին են հատկապես ուշադրություն գդարձնել, ու Թումանյանի մասով ու չհետևություն է։ Ինչ մոտեցում ուզվերցությապես։ Եկամուտը եկամուտ, սակայն կարևոր է նաև ծախսային մասը, ասում է Արթուր Նալբանդյանը։ Համայնքները շուտով կստանան ծախսային մասի մեթոդաբանություն, որով կարող են առաջնորդվել որպես ծախսերի տնօրինման օրինակելի ձև։ Մարզպետին անհանգստացնում է նաև պետական սեփականություն հանդիսացող հողերի տնօրինումը։ Այս մասով համայնքներում ամեն ինչ այնքան էլ հարթ չէ։ Պետական սեփականություն հանդիսացող 82 000 հեկտար հողերից միայն 1800 հեկտարի համար է պայմանագրեր կնքվել։ Մոտ 80 000 հեկտար պետական սեփականություն հանդիսացող հող մնացել է օդում, օգտագործում են ով ոնց կարողանում է, և համայնքերի ոչ մի լումա բյուջե չի մտնում։ Իսկ նախորդ տարի, երբ որ խոտի խնդիր ունեինք համայնքերում, արդեն սկսեցին պետական սեփականության հողերն էլ օգտագործել ամբողջությամբ, խոթարմերն էլ օգտագործեցին ամբողջությամբ, հետո հասկացան դրա կարևորությունը, բայց մեկը գոնե պայմանագիր չկնքեր, իսկ պետությունը այս պարագայում դոտացիան չի տալիս, որ մենակ դոտացիան համայնքներում ծախսել ու նստել։ Համայնքը պետք է ինքը զգա, ինչ սեփական եկամուտներ կարա գտնի ու գնա դրա հետևից։ Ձեռները ծալած նստել են, որ այդ սեփականության հողերը ո՞նց օգտագործեն։ Բայց կարա չէ իրացում համայնքների եկամուտ բերի։ Հանձնարարական փոխմարզպետներին ունենալ սեփականության հողեր ունեցող 70 համայնքների տվյալները իրական պատկեր ստանալու համար։ Համայնքները պարտանյութ կստանան մարտի 8-ից հետո։ Տեղափոխման տարբերակները ևս մշակված են։ 12 համայնք արդեն դիզվառելիք է ստացել։ Աննա Պեչենևսկայ, ազգանուժ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Անցնող շաբաթ տեղի ունեցած մարզխորհրդի նիստում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հանդես է եկել 2012 թվականի տարեկան հաշվետվությամբ։ Մարզպետը մանրամասը ներկայացրել է անցնող տարվա ընթացքում իրականացված աշխատանքները, խնդիրները։ Աննա Պեչենևսկան է մանրամասնում մարզխորհրդի նիստում ներկայացված մարզի տնտեսական ու վիճակագրական տվյալները։ Մարզխորհրդի հերթական նիստի օրակարգում Մարզպետի 2012 թվականի հաշվետվությունն է։ Մինչ այդ դահլիճում ներկա համայնքապետերի, համայնքային ենթակայության կառույցների ղեկավարների ու ներկայացուցիչների համար ցուցադրվում է Մարզպետանի կողմից անցած տարում մարզում կատարված աշխատանքների մասին պատմող տեսաֆիլմ, ուր ընդգրկվել են բոլոր այն ոլորտները, որոնք հաշվետու տարում եղան մարզի ու պետության ղեկավարի ուշադրության կենտրոնում։ Ապա Մարզպետն առանձին անդրադառնում է բոլոր բնակավարներին։ Մարզի զարգացման հիմնական ուղղություններն են եղել պետական միջոցներով գյուղական վայրերում բնակարանային ապահովման հարցը, կրթական բարեփոխումների իրականացումը, կրթական ու առողջապահական ոլորտներում պայմանների բարելավումը, փոխադրումների կանոնակարգումը, գյուղատնտեսական վարկերի տրամադրումը, արտադրական հզորությունների վերագործարկումը, առաջնահերթություն է տրվել արտահանման ճյուղերի և տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմանը, շարունակվել է աղքատության կրճատման ռազմավարական ծրագրի իրազեկումը։ 2012 թվականին Հայաստանի Հանրապետության պետբյուջեից Լոռու մարզին հատկացվել է 2 652 000 դրամ, 9 բնակավայրերում համայնքային կենտրոնների կառուցման վրա ծախսվել է 3
310 միլիոն դրամ, 65 միլիոն դրամ էլ հատկացվել է առողջապահական հաստատությունների հիմնանորոգման նպատակով։ Կառավարության կողմից մատչելի գներով 2012 թվականին մարզին հատկացվել է 2134 տոննա ազոտական պարարտանյութ, 1050 տոննա դիզելային վառելիք, 53 տոննա աշնանացան ցորենի էլիտային սերմացու և 293 տոննա աշնանացան ցորենի առաջին վերարտադրության սերմացու։ Մարզի ամենացավոտ խնդիրներից է համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը և այն մարզպետի հաշվետվության ամենակարևոր մասն է կազմում։ Մարզպետը կանգ է առնում թվերի վրա, նշում բացթողումներն ու առանձնացում գլխավոր պատճառները։ Պետք է նշել, որ նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների աճը արձանագրվել Տաշիրի տարածաշրջանի համայնքներում 111.2%, Սպիտակի տարածաշրջանի համայնքներում 108.2%, Թումանյանի տարածաշրջանի համայնքներում 104.1%, իսկ անկում է գրանցվել Գուգարքի տարածաշրջանի համայնքներում կազմելով 96.2%, Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներում 97.8%։ Սեփական եկամուտների հավաքագրման ցածր ցուցանիշների պատճառներից մարզպետը համարում է համայնքի ղեկավարի և ավականու անհետևողական աշխատանքը։ Մարզպետը մտահոգությամբ է խոսում այն մասին, որ հողի հարկի հավաքագրմամբ մարզը հանրապետությունում վերջին տեղում է։ Մարզը հետ են պահում հատկապես Տաշիրի տարածաշրջանի որոշ համայնքներ։ Սրա կողքին կան նաև օրինակելի համայնքներ, մարզպետն ասում է, այս ամենը հաշվի առնելով հարկավոր է ճիշտ մոտեցում և արդյունավետ կառավարում կազմակերպել։ Հաշվետվության մասն կազմում նաև ամբողջ տարվա ընթացքում մարզի տասնյակ համայնքներում սկսված, ավարտված և շարունակվող կապիտալ ծրագրերը, լայնածավալ կառուցողական աշխատանքները։ Մարզպետի տարեկան հաշվետվությունը մանրամասի և ամբողջական տեղ է գտել նաև մարզպետանի պաշտոնական կայք էջում։ Յուրաքանչյուր ոք իրեն մտահոգող բոլոր հարցերը կարող է ստանալ այցելելով lorigov.am էլեկտրոնային հասցեով։ Աննա Պեչենևսկա, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Մարզխորհրդի նիստին անմիջապես հաջորդել է մարզպետի մամուլի ասուլիսը, որտեղ բացի մեկ տարվա վիճակագրական տվյալներից մարզպետը խոսել է նաև այլ խնդիրների մասին։ Լրագրողների հետ հանդիպումը ևս ինչ-որ առումով հաշվետվություն է կատարված աշխատանքների ու անելիքների մասով, առի թե հպարտանալու արդյունքներով ու հետևություններ անելու բացթողումների մասով։ Արդյունաբերական մարզի զարգացման հիմնական ճյուղը մարզպետը համարում է արդյունաբերությունը, այստեղ առանձնացնում է հատկապես թեղուտը՝ շուրջ 300 միլիոն դոլարի ներդրում, ավելի քան 1000 աշխատատեղ։ Ավելի քան պակաս կարևոր չէ գյուղատնտեսության զարգացումը մարզի 108 գյուղական համայնքներում, այստեղ առավել քան կարևոր է պետական աջակցությունը։ Սոսափելի աշխատանք է տարբեր նաև տնտեսության այլ ընտրանքային ճյուղ համարվող տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Արդյունքները շուտով ակնհայտ կլինեն։ Սահմանամերձ գյուղերի խնդիրներին մարզի ղեկավարը մոտիկից է ծանոթ։ Հրատապ ծրագրերից միջոցներ կուղվեն սահմանամերձ գյուղերի կարիքների համար։ Արդեն հստակ է շարունակվելու են նաև մարզի համար կարևոր հրատապ աշխատանքները։ Անպայման այս տարի նույնպես 4-րդ անմիջապես ավարտելուց հետո մայիս-հունիս ամիսներին մենք քննարկելու ենք 5-րդ հրատապի հարցերը, արդեն իսկ համայնքի ղեկավարները ներկայացնում են իրենց առաջարկությունները, թե որ խնդիրներն են առաջնային իրենց համար, բացի այդ մենք ունենք նաև բոլոր 113 համայնքների զարգացման ծրագրերը, փորձում ենք առաջնորդվել նաև զարգացման ծրագրերով, որպեսի զարգացման ծրագրերից որևէ հրատապ ծրագիր դուրս չմնա։ Սկսվել է նաև մարզի համայնքների ղեկավարների հաշվետվություն ընտրողների առջև։ Մարզպետի հանձնարարականն է ու պահանջը, որպեսզի յուրաքանչյուր ընտրված համայնքի ղեկավար հաշվետու լինի իր ընտրողների առջև։ Ստեփանավանի քաղաքապետի հաշվետվությանը ներկա էր նաև Լոռու մարզպետը, բացի հաշվետվությունից Ստեփանավանում ներկայացվել է նաև քաղաքի զարգացման քառամյա ծրագիրը։ 2012 թվականը Ստեփանավանում նշանավորվեց իմ ընտրություններով, սեպտեմբերի 9-ին ստեփանավանցիներն ընտրեցին նոր քաղաքապետ։ 2012-ին Ստեփանավան համայնքում պետական աջակցությամբ և համայնքային բյուջեով կատարվել են մի շարք կապիտալ աշխատանքներ։ Ստեփանավանի 2012 թվականի բյուջեն կազմել է 268 միլիոն 408 հազար դրամ, սեփական եկամուտների հավաքագրումը կատարվել է 98%-ով։ 2012-ին համայնքում կատարվել է 26 միլիոն 181 հազար դրամի ծախս, որի 60%-ն ուղղվել է աշխատավարձերի հատկացմանը։ Որոշակի աշխատանքներ են կատարվել քաղաքի բարեկարգման ուղղությամբ, 5 միլիոն 910 հազար դրամի սահմաններում վերանորոգվել է քաղաքային հրապարակի սալահատակը, կատարվել են քաղաքի փողոցների ասֆալտապատման և փոսային նորոգման աշխատանքներ, քաղաքի հանգստյան վայրերում և զբոսայգում տեղադրվել են նոր նստարաններ և ծաղկամաններ, շուրջ 2 միլիոն դրամի չափով սոցիալական աջակցություն է հատկացվել համայնքի սոցիալապես անապահով խավին։ 2012-ին Ստեփանավանում զգալի աշխատանքներ են կատարվել պետական բյուջեի ֆինանսավորմամբ, վերանորոգվել է վիրահայոց 80 շենքի
հարթ տանիքը։ Գիշերային լուսավորություն է անցկացվել Զորագետի կամուրջի վրա, սկսվել է 590 մետր երկարությամբ նշտեր փողոցի կապիտալ հիմնանորոգումը, որը կավարտվի 2013-ին։ Ասիական բանկի ֆինանսավորմամբ 10120 գծամետր երկարությամբ ճրագիծ է փոխվել քաղաքում։ Ծրագիրը կշարունակվի նաև այս տարի։ 2012 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Ստեփանավանում զգալի աշխատանք կատարվեց քաղաքի արտաքին լուսավորության ոլորտում։ Ավելի քան 20 փողոցներում անցկացվեց գիշերային լուսավորություն, կենտրոնական փողոցների և հրապարակի էլեկտրասյուների լամպերը փոխարինվեցին ավելի հզորներով, ամբողջությամբ բարեկարգվեց փողոցային լուսավորության ցանցը, նոր հաշվիչներով և ժամային ռելեներով։ 2012 թվականին Ստեփանավանի նախկին և ներկա քաղաքապետերի կողմից ընդունվել է 380 որոշում, համայնքի ավականին կայացրել է 6 նիստ, ընդունել 44 որոշում։ Տարեվերջին քաղաքապետանի աշխատակազմի գործունեությունն առավել արդյունավետ դարձնելու նպատակով հաստատվել է քաղաքապետանի աշխատակազմի նոր կառուցվածքը 6 բաժիններով։ Կատարված աշխատանքների հաշվետվությունը ներկայացնելուց հետո քաղաքապետանի աշխատակազմի առաջատար մասնագետ Նազելի Ավակյանը ներկայացրեց Ստեփանավանի սոցիալ-տնտեսական զարգացման քառամյա ծրագիրը, որի կազմմանը մասնակցել են քաղաքի բոլոր հիմնարկ ձեռնարկություններն ու կազմակերպությունները։ Ընդհանուր առմամբ Ստեփանավանի քառամյա զարգացման ծրագրի ռազմավարությունը բարեփոխումներ անցկացնելու ճանապարհով հետևողականորեն բարելավել համայնքի բնակչության սոցիալ-տնտեսական, կրթական, մարզամշակութային, հանգստի ու ժամանցի պայմանները, ձևավորել մասնակցային կառավարում, համայնքը դարձնել տարածաշրջանային զբոսաշրջության կենտրոն, մաքուր, բարեկարգ ու գրավիչ բնակավայր։ Մարզպետը գոհ մնաց, թե կատարած աշխատանքների հաշվետվությունից գնահատելով այն բավարար և թե համայնքի քառամյա զարգացման ծրագրից։ Մեր խնդիրը նաև, որ մեր աշխատանքները դարձնեն թերևս ընդհանուր տեսանելի մեր բնակչության համար, չի բացառում, որ մյուս տարի մենք ավելի մեծ դահլիճ ունենք և ոչ միայն կառույցների ղեկավարները ներկայանան, շահագրգիռ և ակտիվ բնակչության հատված ունեն մեզ ներկայանալ, որպեսզի իրենք կարողանան մասնակիցը դառնալ, և ես շատ ուրախացա, որ քառամյա զարգացման ծրագրի մեջ ներառված է նաև մասնակցային կառավարումը, որը ինձ համար շատ կարևոր է, և ես արդեն մեկ տարի 7 ամիս անընդհատ խոսում եմ մասնակցային կառավարման մասին։ Վերջին մարզվետը մեկ անգամ ևս հիշեցնում է, եթե ուզում եք, որ համայնքում նախատեսված ծրագրերն իրականություն դառնան և ստանան պետական աջակցություն, ուրեմն պարտավոր եք ապահովել սեփական եկամուտների կատարման 90% Աննա Պեչենևսկայ, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ-լեյտենանտ Մուրադ Սարգսյանի ղեկավարությամբ պարբերաբար հանդիպումներ են տեղի ունենում Մարզի Հանրակրթական դպրոցների զինվեկների հետ։ Այս հավաքների ընթացքում կարևորվում են դպրոցներում ուսումնանյութական բազայի կատարելագործումն ու զարգացումը։ Դպրոցներում ստեղծվում են ռազմահայրենասիրական դաստիարակության դասարաններ, ֆիզիկական ու շարային պատրաստության հրապարակներ, մարտավարական սենյակներ։ Սա նախարարության նոր մոտեցումն է՝ ամուր հիմքերի վրա դնել դեռահասների ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Դպրոցներին պարբերաբար տրամադրվում են նաև ուսուցողական նյութեր, տեղեկատվական պաստառներ։ Այս հավաքի ընթացքում մարզի դպրոցները ստացան տեսասկավառակներ ռազմաօդային ուժերի, ինչպես նաև ազգային հերոսների մասին։ Լոռու մարզպետանում անցկացվեց հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով մարզային հանձնաժողովի ինդլայն վածնիստ, որը վարում էր Լոռու մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանը։ 2012 թվականին մարզային հանձնաժողովի կողմից կատարված աշխատանքները ներկայացրեց հանձնաժողովի քարտուղար մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական բաժնի պետ Վալերի Ջաղինյանը։ Լոռու մարզում բնակվում է 50,618 կենսաթոշակառու, մարզի բնակչության 18%-ը։ Հաշմանդամություն ունեն 17,061-ը կամ կենսաթոշակ ստացողների շուրջ 33%-ը, ծնողազուրկ են 2,666 երեխա, որոնցից 55-ը երկ կողմանի։ Նա տեղեկացրեց, որ ծրագրային 3 տասնյակից ավելի միջոցառումներից առանձնացվում են հատկապես հաշմանդամության հարցերով մարզային հանձնաժողովի արտագնանիստերը, որոնք վերջին տարիներին անցկացվում են տարածաշրջանային տարբեր կենտրոններում։ Մարզային հանձնաժողովի բոլոր աշխատանքները լայնորեն լուսաբանվում են, ինչը նաև իրազեկման և քարոզչական նպատակ է հետապնդում։ Վալերի Ջաղինյանը ներկայացրեց մարզում հաշմանդամություն ունեցող մարդկանց հարցերով զբաղվող մի շարք կազմակերպությունների գործունեությունը, նրանց աշխատանքը համարելով անգնահատելի։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նույնպես իր հիրախտագիտությունը հայտնեց այդ կազմակերպություններին, նշելով, որ նրանք իրենց գործունեությամբ զգալի թեթևացնում են պետական կառույցների հոգսը։ Հասարակական կազմակերպությունների հաշմանդամության հարցերով զբաղվող պետական կառույցների ներկայացուցիչները փոխադարձաբար շնորհակալություն հայտնեցին Արթուր Նալբանդյանին ցանկացած հարցում աջակցություն ցուցաբերելու համար։ Մասնավորապես լիարժեքյան հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը նշեց, որ Լոռու մարզպետարանն եզակի կառույցներից է, որտեղ որևէ խնդիր չի ստեղծվում հատկապես հաշմանդամներին առնչվող հարցերի առումով։ Հանձնաժողովի անդամները հաստատեցին հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության 2013 թվականի տարեկան ծրագրով նախատեսված միջոցառումների ցանկը։ Շնորհակալություն եմ հայտնում նաև լրատվամիջոցներին, հանձին նաև ձեզ, որ
միշտ մեր հանձնաժողովի նիստերը դրմբաց են եւ համապատասխան պատշաճ լուսաբանում են ստանում։ Իդե պետք է ասեմ, որ հանձնաժողովը նաեւ ունի խոսափողը հանձին լիարժեք կյանք ուրեմն պարբերականի, որը հրատարակում է հենց նույն անուն հասարակական կազմակերպության կողմից։ Այս հանդիպումը շատ կարևոր էր ըստ էության, որտեվ հարթակ էր ստեղծվել մի բարենպաստ, ես կասեի, որպիսի գործատուները եւ հաշմանդամություն ունեցող անձանց մարզային հանձնաժողովը հնարավորություն ունենան քննարկելու արկա խնդիրները։ Վանաձոր համայնքում գործում է 68 համատիրություն, որոնցից հիմնական գործունեություն ծավալում է 30-ը։ Կան նաև մեկ շենքանոց համատիրություններ, որոնք ևս սահմանված չափանիշներով բոլոր աշխատանքները հստակ իրականացնում են և որևէ խնդիր չունեն։ Նշենք, որ համատիրություններ կարող են կազմավորվել բազմաբնակարան շենքերում։ Տարիներ առաջ, երբ նոր էին ձևավորվում համատիրությունները և հստակ չէր նրանց գործելակերպը, բնակիչների կողմից դժգոհություններ էին հնչում։ Շատ դեպքերում գործն անգամ հասնում էր դատարան։ Վերջին 1-2 տարում պատկերն էականորեն փոխվել է։ Համատիրությունները որոշակիորեն հստակեցրել են գործունեությունն ու սկսել են աշխատել։ Մարդիկ, տեսնելով իրականացվող աշխատանքները, սկսել են վստահել համատիրությանը և օգնում են իրականացնել շենքի բարեկարգման ուղղված յուրաքանչյուր ձեռնարկ։ Իհարկե, Վանաձոր համայնքը, տեղական ինքնակառավարման մարմինը, հանձինս մեր քաղաքապետի, շատ է կարևորում պահպանման խնդիրները և շենքերի տանիքների և վերելակների հիմնանորոգման խնդիրները առանց բացառությամբ մենք ֆինանսապես աջակցություն ենք ցույց տալիս։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նույնպես իրականացում է նման աշխատանքներ, և Վանաձորի համայնքը նույնպես ֆինանսական աջակցություն է ցույց տալիս։ Տարոն 2 թաղամասի Փյունիկ համատիրության նախագահ Արամ Շաքոյանի խոսքով, թեև իրենց բնակչության մեծ մասը սոցիալապես անապահով է, շատերն էլ արտերկրում են ու բավականին մեծ պարտքեր կան կուտակված, բայց նախորդ տարվա ընթացքում բավականին հաջողություններ են արձանագրվել։ Վերանորոգվել են շքամուտքերը, տեղադրվել ապակիներ ու դռներ, լիովին հիմնանորոգվել ջրհորդանները։ Անլուծելի խնդիրն այս պահին շենքերի հարթ տանիքների նորոգումն է։ Ասեմ, որ այն մասն, որի հետ աշխատում եմ, գիտակցաբար տեսնելով, որ տարվում է աշխատանք, երբ որ ես ընդունեցի համատիրությունը, շատ ցածր էր սպասարկման վարձավճարների գանձումը, երբ որ բնակիչը տեսավ սառույցը հալվում է, որոշակի իրոք նկատելի ակտիվություն դրսևորեցին և հավատ են ներշնչել համատիրությունը իր աշխատանքներով։ Կարծում եմ, որ փոխադարձ երկուստեք հարգանք վայելում ենք, ես ժողովրդին եմ հարգում, ժողովուրդն էլ երևի իրենք կասեն, թե իրենց համատիրության նախագահից գոհ են, թե չէ։ Համատիրությունների, ինչպես նաև քաղաքապետարանի ու անհատ բարերարների ներդրումների շնորհիվ, շուրջ 50 շենքերի բակում կառուցվել են փոքր խաղահրապարակներ, տեղադրվել խաղասարքեր։ Տարոն առաջին թաղամասում, օրինակ, այսպիսի ծրագրեր են իրականացվել, քանի որ ռիսկով համատիրության մեջ ընդգրկված 7 շենքերը նոր են և հիմնանորոգման կարիք այստեղ այդքան էլ չկա։ Այսօր մեր շենքերը նոր շենքեր են, մենք ունենք մենակ տանիքի խնդիր, որը որ հարթ են, մեր տանիքները 7-ն էլ հարթ են, 7-ից 4-ը վերանորոգվել է, մեկը այս տարի ամառը երևի, գարունը հենց բացվի, անպայման կվերանորոգվի, 20% գումարը, որը որ պետք է դրվեր բնակիչների կողմից, քաղաքապետին շատ խնդրեց, իհարկե տվեց մեզ մի տեղ, դեպուտատին Արկադի Համբարձումյանին խնդրեցինք, ինքը 200 հազար դրամը փոխանցեց մեր հաշվի համարին, ու այս տարի անպայման 5-րդը կվերանորոգվի։ Ամեն ինչը կազմակերպվում է նորմալ, թաղամասը, այս խաղահրապարակը մենք մեր ուժերով իրագլխավորությամբ նորից սարքեցինք, երեխեքի ուրախությունն է։ Թաղամասի շենքերի շքամուտքերի լուսավորության հարցն էլ քաղաքապետն է կարգավորել։ Բնակիչներն ընդհանուր առմամբ գոհ են տարվող աշխատանքներից, թեև բազում խնդիրներ կան, որ սպասում են լուծման իրենց հերթին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Գյուլակարակի մշակույթի պալատում տեղի ունեցավ նորակառույց շենքում առաջին պաշտոնական միջոցառումը։ Գյուլակարակի համայնքի ղեկավարի հաշվետվությանը ներկա եղել փոխմարզպետ Տիգրան Քոչարյանը։ Փոխմարզպետը գյուլակարակից բացի նույն օրը մասնակցել է նաև Վարդաբլուրի և Կուրթանի համայնքապետերի հաշվետվությանը։
Լոռուփող մարզպետի ղեկավարության մարզպետանի աշխատանքային խումբը կրկին համայնքներում է, այս անգամ նպատակը գյուղապետերի տարեկան հաշվետվություններին մասնակցելն է, տեղում ընթացիկ աշխատանքային հարցերի քննարկումը, լինում են այնքան համայնքներում, որքան թույլ է տալիս աշխատանքային օրը։ Ստեփանավանի տարածաշրջանի Գյուլագարակ համայնքում էին առաջին սպասում, այստեղ սոցնայդրումներով վերջերս կառուցված համայնքային կենտրոնում սա առաջին պաշտոնական միջոցառումն է, մինչ այդ Գյուլագարակում բոլոր հավաքները անցկացվել են բացօթյա, այնպես որ այսօր հաշվետվությունից առաջ շնորհավորելու առիթ կա, ապա համայնքի ղեկավար Ալեքսանդր Գրիգորյանը խոսում է նախատեսված ու կատարված ֆինանսական գործունեության ծավալներից։ Հողի հարկը սպլանի 8 միլիոն է, գույքահարկն այստեղ գոյանում է միայն տրանսպորտային միջոցների շահագործման արդյունքում։ Պետությունը 20 միլիոն դոտացիա է տրամադրում, որից գալի մասը 9 միլիոնը աշխատավարձերին է ծախսվում։ Մնացած միջոցները ծառայել են համայնքի այս կամ այն խնդրի լուծման համար։ Գյուղում գիշերային լուսավորության հարց է լուծվել։ Սոցօգնություններ շատ չեն բաշխվել, բնական աղետներից տուժած մոտ 50 ընտանիքի, 370 հազարին մոտ գյուղը ծախսել է տոների առիթով նվերների ձեռքբերման, միջոցառումների կազմակերպման համար։ Դրանք անցկացվել են հիմնականում դպրոցում, ամեն տարի այստեղ է անցնում նաև մարզի համար կարևոր գյուղատնտեսական մշակութային միջոցառումը՝ ավանդական բերքի տոնը։ Գյուղագարակը մեկն է այն 16 համայնքներից, որտեղ դպրոցում գործում է մանկապարտեզ, ուր նախադպրոցական կրթություն է ստանում 28 երեխա։ Համայնքի ֆինանսավորմամբ դպրոցը նաև բուժքույր ունի։ Գյուղապետը խոսում է նաև կարևոր անելիքների մասին՝ ջրի ներքին ցանցի նորացում, գերեզմանատան ցանկապատում։ Գյուղագարակի սեփական եկամուտների հավաքագրումը հունվարի համար 51.7% է։ Համայնքապետը չի ժխտում մտածելու եւ անելու բան ունեն։ 8 միլիոն 500 հազարի դիմաց մենք ընդհանրապես կարողացել ենք հավաքել 3 միլիոն 405 հազար դրամ։ Իհարկե պատճառներ շատ կարելի է նշել, բերել, բայց ոչ արդարացնող։ Ես իմ աշխատանքի մեջ դա միանշանակ ընդունում եմ որպես թերի աշխատանք։ Ուրեմն հողի հարկի գծով մենք ունենք ընդհանրապես 41% կատարողական։ Տիգրան Բադոյանը մեկ անգամ եւս հիշեցնում է կառավարության մոտեցումն ու պահանջը յուրաքանչյուր ծրագրի մասին խոսելուց եւ առաջարկելուց առաջ նախ սեփական եկամուտների հավաքագրումը հասցնել ցանկալի արդյունքի։ Նույն թեմայի մասին փոխմարզպետը խոսում է նաեւ Վարդաբլուր համայնքում։ Այստեղ էլ համայնքի ավականու աշխատակազմի հետաքրքրված բնակիչների մասնակցությամբ գյուղապետ Միքայել Ֆրանգյանը ներկայացնում է, աշխատավարձի գծով պարտքեր չունեն, 1 միլիոն սոցիալական ապահովության վճար է տրվել, հավաքագրվել 3 միլիոն հողի հարկ, փոխադրամիջոցների գույքահարկ 1 միլիոն 186 000։ Գյուղում կապիտալ աշխատանքներ այս տարի չեն արվել, հիմնականում բարեկարգվել են համայնքային ճանապարհները, սեփական եկամուտների հավաքագրման խնդիր այս ամիս չունեն։ Փոխմարզպետին սպասում են նաև Կուրթան համայնքում, այստեղ կառավարության կողմից հակակարգտային կայան է տեղադրվել, որը կփրկի կարտոֆիլի ու ցորենի ցանքսերը։ Գյուղը դիմել է կայանների քանակն ավելացնելու համար, նախորդ տարի տրամադրվել է 120 տոննա պարարտանյութ, 20 տոննա դիսվառելիքի հայտեն ներկայացրել, կազմակերպվել են հողերի սահմանների ճշտման աշխատանքներ, անասնապահության ոլորտը 2012-ին աջ է գրանցել 981 խոշոր եղջերավոր 2011-ի 961-ի փոխարեն։ Գյուղում վերամշակման արտադրամասը չի գործում, կաթի իրացումը կատարվում է շրջիկ հավաքմամբ, արտադրամասի գործարկումը կարող է նպաստել անաստապահության զարգացմանը, վստահեցնում է գյուղապետը։ Ընթացքի մեջ է մշակույթի կենտրոնի վերանորոգումը, 2012-ին գյուղապետը անի միջոցներով տպագրվել է Կուրթան գիրքը, ավելացել է փողոցային լուսավորության լամպերի քանակը, այս տարի գյուղն ամբողջությամբ կլուսավորվի, կատարվել են ճանապարհների բարեկարգման աշխատանքներ, կենտրոնական փողոցի ասֆալտապատման համար համայնքը դիմել է մարզպետին, տրամադրվել է 15 միլիոն դրամ։ Գյուղաբնակների հիմնական մտահոգությունը բերքը իրացնելն է, ամբողջ տարվա արդյունքը գյուղացին այդպես էլ չի տեսնում։ Եթե տարիներ առաջ գյուղը ավելի քան 700 հեկտար կարտոֆիլ էր ցանում, ապա նախորդ տարի ընդամենը 130 հեկտար, փոխարենն ավելացել է աշնանացան ծորենի ցանքսաշրջանառությունը։ Պարտաճանաչար կատուներով մշտապես առանձնացած Կուրթան համայնքն այս ամիս իրեն չի արդարացրել։ Փոխմարզպետը հորդորում է, 90% ցուցանիշը պետք է պահել, սրա համար հարկավոր է արդյունավետ աշխատանք ամեն օր ու յուրաքանչյուր հարկատուի հետ։ Բոլոր համայնքներում վստահեցնում են, հաշվետու տարում գյուղապետաները գործել են բարեխղճությամբ, աշխատանքներ տարել գրեթե բոլոր բնակավարներում, հաշվի են առնվել բաց թողումները, որոնց շտկման ուղղությամբ ևս աշխատել է պետք։ Աննա Պեչինևսկայ, ազգանուժ Մկրտչյան, մարզպետանի ժամ։ Մարզ կենտրոնից 14 կիլոմետր հեռավորության վրա Վանաձոր Սպիտակ մայրուղու վրա գտնվող Լեռնապատ գյուղը հին պատմություն ունի։ Նրա տարածքում պահպանվել են բրոնզեդարյան բնակատեղիների հետքերը։ 17-րդ դարում գյուղը կոչվել է Հաջիղարա։ Բնակչության մեծ մասի նախնիները 18-րդ և 19-րդ դարերից այստեղ են տեղափոխվել Ղարաբաղից, Պարսկաստանի Սալմաստկավառից և Արևմտյան Հայաստանից։ 1918 թվականին գյուղը հերոսաբար մասնակցել է Ղարաքիլիսայի ճակատամարտին և ստացել Կարմիր Հաջիղարա անունը։ Հայրենական մեծ պատերազմից հետո վերանվանվել է Մակարաշեն, իսկ 50-ական թվականների վերջին Լեռնապատ։ Լեռնապատ համայնքի նախադպրոցական ուսումնական հաստատությունն է։ Արդեն 25 տարի է ինչ այս պայմաններում է գործում։ 25 երեխա է հաճախում, բայց եթե քարե շենքու համապատասխան պայմաններ լինեն, երեխաների թիվն էլ կավելանա։
Գույք ստացել ենք 89 թվին, 89 թվականից հետո չի թարմացվել։ Ծնունդը գյուղապետանը օգնում է, երեխաներից ամից ամսական 2000 դրամ ենք քանձում։ 2340 բնակչություն ունեցող համայնքում սա միակ խնդիրը չէ։ Սարի Բեկաբազյան, ով մոտ 4 ամիս է ինչ ստանցնել է համայնքի ղեկավարի լիազորությունները, հրատապ լուծման մի շարք խնդիրներ է առանձնացնում։ Մի մասը իհարկե ոչ ամբողջությամբ փորձում են լուծել իրենց ուժերով։ Օրինակ ձմռան ողջ ընթացքում գյուղի ճանապարհները միշտ բաց են եղել։ Նախապատրաստվել էին նախորոք, հայթայթելով տեխնիկա հարթեցրել էին ճանապարհները։ Վերջին անգամ այստեղի ճանապարհներն ասֆալտապատվել են 80-ականներին։ Ինք ավտոշիբին եմ փռել էս ճանապարհներին։ 45 կրաս մաս, այդ իհարկե բերանով ենք ասում, շատ ծանր եւ համախմբված, իհարկե գյուղացիները իմ հետ միասին համախմբված, մենք կարողացանք այդ 45 մեքենան տեղավորել, ճանապարհները որոշ չափով հարթացնել, որոշ չափով անցանելի դարձնել։ Տարի մարզի շատ համայնքներում խոտիսակավություն կար եւ բնակիչները ստիպված էին վաճառել իրենց անասունները, այս համայնքում բարեբախտաբար նման դեպքեր չարձանագրվեցին։ Արդեն մենք հայտեր ենք ներկայացի սելիտրայի համար, էժան դիզբարելիքի համար ենք հայտ ներկայացրել, իհարկե դա մարզպետարանի աջակցությունն է, բնակչությունը հիմնական մեր մոտ անասնապահությամբ և իհարկե բանջարաբուծությամբ կարելի է կարտոֆիլ, հացահատիկ, կաղամբ։ Լեհաստանի դեսպանատան հետ համագործակցությամբ շատ շուտով համայնքում կլուծվի նաև լուսավորության խնդիրը։ Ծրագիրն արդեն պատրաստ է, ներկայացրել են, սպասում են պատասխանի։ Մոտ 10,000 եվրո կներդնեն նրանք, իսկ 1.5 միլիոն դրամ համայնքը։ Լուծման իրենց հերթին են սպասում նաև գազաֆիկացման ու խմելու ոռոգման ջրի խնդիրները։ Համայնքը զրկված է նաև կինոդիտելու և մշակութային այլ միջոցառումների մասնակցելու հնարավորությունից։ Մշակույթի տան և գրադարանի այրվելուց հետո ոչնչացվել է գրադարանային ֆոնդը և մշակույթի տան գույքը։ Համայնքի ղեկավարի խոսքով իրենք այդ հարցով արդեն դիմել են մարզպետին, խնդրանքով, որ հին դպրոցի մասնաշենքը վերանորոգեն ու դարձնեն մշակույթի կենտրոն։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Արչահովիտ գյուղն ունի 1500 հեկտար խոթարքներ, իսկ հեռագնահատորդների քանակը հասնում է 1500 հեկտարի։ Գյուղացիների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է։ Այս տարի անասնակերի պակասը զգալի է եղել ամենուր, սակայն ոչ Արչահովիտում։ Այստեղ ոչ միայն չեն բողոքում կերի պակասից, այլ նաև խոտը վաճառել են հարևան գյուղերի բնակիչներին ու եկամուտ ստացել։ Վերջին տարիներին էլ անասնապահությունը զարգացել է հիմա շուրջ 500 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա գյուղում, մի քանի ընտանիքներ խոշոր ֆերմերներ են։ Ադրբեջանի Կիրովաբադ քաղաքից 1988-ին մասնագիտությամբ ինժիներ Մետալուրգ Յուրի Խոջոյանը տեղափոխվել է նախկին Ղալթախչի, 2000 թվականից զբաղվում է անասնապահությամբ, սկզբում մինչև 600 գլուխ ոչխարուն էր, մի քանի տարի առաջ վաճառեց և որոշեց միայն կթիկով էր պահել, Տաշիր տարածաշրջանի Կաթնառատ գյուղից կաթնատուկով էր բերեց, ու հիմա կայուն եկամուտ Մուտեստանում կարողանում Մոսկվայում ուսանողներ պահել ու նույնիսկ բնակարան գնել։ Եկել եմ ես ջուղը, որ երեխեքս Մոսկվա սովորում են երեքնել, ստիված աման գործի ձեռըմ գցել։ Միջով առեսոր աշխատում ենք։ Գյուղի երկու պահեսները, որոնք երկրաշարժից հետո կառուցել են էստոնացի շինարարները, վերջերս է գնել ու ընդլայնել իր փոքր տնտեսությունը։ Մի քանի տարի շարունակ Գյուրիկը ճանաչվել է մարզի լավագույն անաստապահ, նրա կովերի ու ոչխարների համբավը սպիտակի ամբողջ տարածաշրջանում է հայտնի։ Թեև կաթնամթերքի շուկայի վայրի վերումները շատ են, սակայն ֆերմերին չեն անհանգստացնում։ Ճիշտ տնտեսվարման արդյունքում այս տարիներին էլ կայուն եկամուտ է ստացել ու երբեք չի դժգոհել։ Մենք էլ թամահային գնացինք լավ կովեր առա, իջեցին անցյալտարի 100 դրամ, բայց ես էլի դժգոհ չեմ, ես աշխատող մարդ եմ, իմ մի կոչ ասում էր 3 լիտր կաթ եմ ազնում, ինձ նեղություն ա տալի, 400-500 ամիս ես փող եմ վերցում կաթից, հորթերը ծախում եմ, ցուլիկները ծախում եմ, ես կյանքում ամեն բան տեսած մարդ եմ, իմ խոտը դարամուտ եմ առել, որ այսօր օր ես կյամոչ 1800 խոտ առնեմ։ Այս տարի խոտի պակասը զգալի է եղել, սակայն ի տարբերություն շատ ֆերմերների Յուրի Խոջոյանը չի կրճատել անասնագլխականակը։ Գիտես ինչ ա, այն դաշտերը տնում եք, լրիվ ցանկեր չկա, ես ամեն տարի ստից կտրում եմ 6 հեկտար, 7 հեկտար դաշտ եմ ցանում, չեմ թողնում հողը մնա, որտեղ բարիքը հողից ա, մարծումում ա հողի վրա, սնվում ա հողից, գնում հողի մեջ, տարեկան իմ հացը կա, ամբարս լիքը,
մի 30-40 հավում պահում, մեղում պահում, խոզում պահում։ Տնտեսությունն աշխատում են ինքն ու կինը, եւս երկու կտվոր է աշխատում այստեղ, որոնք տարվա այս ժամանակաշրջանում օրական մինչև 100 լիտր կաթ են ստանում, կիցն իրականացնում են ձեռքով։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետանի ժամ։ Հաղորդման այս հատվածում համայնքային նորությունները մեկ տեսաշարով։ Օրերս կայացավ Վանաձորի ավականու հերթական նիստավորակարգային 13 հարցերի քննարկմամբ։ Համաձայն տեղական ինքնակառավարման մասին օրենքի ավականու անդամ Արթուր Խաչատրյանի լիազորությունները Լոռու մարզպետի առաջարկով վաղաժամկետ դատարեցվեց պարտադիր զինվորական ծառայության զրոկացնելու պատճառով։ Վորակարգի 13 կետերը վերաբերում էին տարբեր հարցերի։ Քաղաքում գործող զանգվածային լրատվամիջոցների 2.5 միլիոն դրամ հատկացնելու խնդիրը տարակարծությունների տեղի տվեց։ Արդյունքում մինչև համապատասխան հանձնաժողովի ստեղծումը հարցահանվեց օրակարգից։ Քննարկվեցին Վանաձոր համայնքի 2013 թվականի ջեմ փոփոխություններ անելու առաջարկը։ Ըստ այդ 75 միլիոն դրամ կհատկացվի քաղաքի փողոցներում մտածիկ նորոգումներ կատարելու համար։ Դրամական միջոցներ կհատկացվեն դիտահորերի մետաղյա վահանակների ձեռքբերման, անձրևաջրատար հորերի հիմնանորոգման համար։ Ձեռք կբերվեն նոր աղբարկղներ։ Քաղաքապետարանի ենթակա կազմակերպությունների համար 3 միլիոնով ձեռք կբերվեն հրշեջ ճամատանգության միջոցներ։ Լողի մասնագիտացած մանկապատանեկան մարզադպրոցը կունենա կացայատուն։ Օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի բռնցքամարտիկներն էլ Ջերուցով դալիչում և ռինգի նորակառույց արտակի վրայից կսկսեն իրենց մարզական փառքը։ Ավականին հաստատեց 4.233.000 դրամանոց նախագիծը։ Երաշտական դպրոցների աշխատողների բուժզման համար կհատկացվի 219.000 դրամ։ Երկրապահ կամավորականների միության Վանաձորի քաղաքային բաժանմունքին կանձնվի տարածք, իսկ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողները տարեկան 500.000 դրամ վարձավճարի դիմաց շաբաթական 30 ակադեմիական ժամ կենտրոն համալիր մարզադպրոցի դահլիճում կկազմակերպեն իրենց ֆիզկուլտուրայի դասերը։ Սպիտակի տարածաշրջանի Շիրակամուտ գյուղն ունի 1743 բնակիչ և 732 տնտեսություն։ Գյուղի հիմնախնդիրներից գյուղացիներն առանձնացնում են խմելու ջրի հարցը։ Ջուրը չի բավականեցնում, այլ ջրատարի խողովակների նորոգման անհրաժեշտություն կա։ Սեփական միջոցներով խողովակաշարերը նորոգել չեն կարող, իսկ առանց դրա հնար է ամբողջ գյուղին մշտական ջուր մատակարարել։ Գյուղապետանում կարողանում են սեփական եկամուտ ապահովել, հարկերը հավաքագրվում են 100%-ով։ Գյուղում առկա է նաև ճանապարհների վերանորոգման խնդիր։ Գարնանգալու հետ հատկապես դժվարանցանելի են դառնում գյուղամիջյան ճանապարհները։ Սեփական միջոցներով ասֆալտապատում իրականացնել չեն կարողանում։ Ճանապարհները շատ խնդրի ունենք, հատկապես Գարնանգալում պես ճանապարհները լրիվ շարքից դուրս են գալիս, գյուղամիջյան ճանապարհները հատկապես մենք մեր ֆինանսական միջոցներով ավազենք ցանում բան էդ է, բայց ասֆալտի բանի գործը շատ է դժվար։ Շարունակում ենք թողարկումը։ Վիճակագրական տվյալների համաձայն մեր երկրում տարեց տարի աճում է հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց թիվը, ինչն ըստ մասնագետների պայմանավորված է երկրի սոցիալ-տնտեսական անկայուն վիճակով, գործազրկության ու աղքատության բարձր ցուցանիշներով։ Լոռու մարզային հոգենյարդաբանական բաժանմունքում ներկադրությամբ բուժում է անցնում 20 հիվանդ տարբեր հոգեկան ու վարքային հիվանդություններով, իսկ ընդհանուր առմամբ մարզում գրանցված են շուրջ 4000 հիվանդ։ Ըստ հոգենյարդաբանական բաժանմունքի տնօրեն Լոռու մարզի գլխավոր հոգեբույժ Գայանե Քալանթարյանի, այս թիվը տևական ժամանակ է ինչ ամփոփ հող է և աճելու միտում կարծես թե չունի։ Լոռու մարզի հոգենյարդաբանական բաժանմունքը վերջին շրջանում միշտ չէ, որ ծանրաբեռնված կամ գերծանրաբեռնված է լինում։ Դա ըստ գլխավոր հոգեբույժի պայմանավորված է նաև նրանով, որ հոգեկան հիվանդությունները ևս կրում են սեզոնային բնույթ։ Սրացումները ավելի շատ լինում են գարնանն ու աշնանը։ Հիվանդների թվի աճն էլ, որ երբեմն նկատվում է, պայմանավորված է նրանով, որ այսօր արդեն չկա այն խորհրդավորությունը, որ նախկինում էր։ Մարդիկ չեն խուսափում դիմել բժշկի, ինչն էլ նպաստում է ավելի մեծ թվով հիվանդների հաշվառմանը։ Հոգեբույժի խոսքով հոգեկան առողջության հետ կապված խնդիրները կարող են ի հայտ գալ ցանկացած տարիքում։ Այն կարող է խաթարվել տարբեր պատճառներով, ինչպես մարմնական, այնպես էլ հոգեկան հուզումներից, ծանր երկարատև ապրումներից, թմրամոլությունից, ալկոհոլի չարաշահումից եւ այլն։ Ըստ մեր տվյալների բավականին հաճախացել են գլխուղի օրգանական ախտահարումները, գլխուղի ուռուցքները, այցելմերի հիվանդությունը, այսինքն հիվանդությունները, որոնք կապված են գլխուղի ատրոֆիկ պրոցեսների հետ, այդպիսի հիվանդությունները եւս շատացել են։ Բաժանմունքը համալրված է լավ երիտասարդ մասնագետներով, իսկ մոտ ժամանակներս էլ կհամալրվի եւս մեկ երիտասարդ մասնագետով։ Կադրերի խնդիր կա մարզի մյուս տարածաշրջաններում, կոնկրետ խնդիր կա Թումանյանի շրջանում եւ Ալավերդում, Սպիտակում եւ Ստեփանովանում կան մասնագետներ։ Մասնագետների խնդիր կա ոչ միայն մեր մարզում, այլեւ ամբողջ երկրում, որովհետեւ հիմա երիտասարդները ավելի հաճախ գնում են եկամտաբեր մասնագիտությունների, իսկ հոգեբուժությունը չի համարվում եկամտաբեր մասնագիտություն։ Բաժանմունքի ֆինանսավորումը բացառապես պետ բյուջեից է իրականացվում, ինչը նշանակում է, որ ցուցաբերվող բուժօգնությունն անվճար է։
Բաժանմունքը նաև Կարի արհեստանոց ունի։ Այն մեր երկրի հոգեբուժական հիվանդանոցներու մարկամիակ արհեստանոցն է, որ ստեղծվել է 1966 թվականին։ Տևական ընդմիջումից հետո բժիշկները կարողացել են վերականգնել արհեստանոցը, որն ըստ նրանց հիվանդների համար վերականգնողական մեծ նշանակություն ունի։ Անցյալ տարվանից գլոբալ ֆոնդի ֆինանսավորմամբ այստեղ իրականացվում է նաև առողջապահության նախարարության մեթադոն ծրագիրը։ Գայանե Քալանթարյանի խոսքով թմրամոլության բուժման համար իրականացվող այս ծրագիրը շատ արդյունավետ է։ Այժմ մոտ 25 թմրամոլ է կանոնավոր բուժում ստանում, որոնց մոտ նկատելի առաջընթաց կա առողջության հետ կապված։ Ամեն օր նրանք հաճախում են ստանում իրենց չափաբաժին մեթադոն դեղը, որը միտված է դուրս մղելու այն թմրամիջոցների պահանջը, որ ունեն հիվանդները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունից բացի Մարգահովիտի գյուղապետանի ենթակայությամբ գործում է նաև կրթամշակութային մարզահամալիր, որի կազմում է նաև գյուղի թանգարանը։ Կրթամշակութային մարզահամալիրը գործում է 2005 թվականից։ Գործում են նկարչական, երաժշտական, մշամարտի եւ անգլերեն լեզվի խմբեր։ Այստեղ է նաեւ գյուղի թանգարանը, որի նմուշները գյուղի տարածքից հայտնաբերված գտածոներ են։ Մարզահամալիրի տնօրենը նշում է, որ այս հաստատությունը եզակի կառույցի ամբողջ տարածաշրջանում, որտեղ մինչեւ 90 երեխա է հաճախում։ Շենքը խորհրդային միության տարիների կառույց է։ Լուծված է ջերուցման հարցը, սակայն պայմանների բարելավման խնդիր կա։ Միայն ունենք մեկ խնդիր, որ մեզ շատ-շատ է անհանգստացնում ու շատ կարևոր է, դասանհանգույցի խնդիրն է։ Հաստատության խնդիրներից տնօրենը խոսել չի ուզում, նա նշում է, որ հարևան գյուղերում նման կազմակերպություններ չեն գործում ու հաշվի առնելով այդ հանգամանքը իրենց վիճակից չեն դժգոհում։ Կրթամշակութային մարզահամալիրն աշխատանքով է ապահովում մի քանի երիտասարդների։ Ռոյալի հարց էինք ուզում, հարցի համար էինք ուզում դիմել, չգիտենք ում դիմել, որովհետև ասենք դա թանկ հաճույք է։ Օտար լեզվի խմբակում երեխաների պակաս չի զգացվում, ուսուցումը կազմակերպում է համակարգչի միջոցով։ Երեխաները, սիրով պետք է ասեմ, որ արժևորում են օտար լեզվի իմացությունը եւ մեծ սիրով գալիս են, մասնակցում են մեր խմբակի դասերին։ Շատ են հետաքրքիր նյութերը, ֆիլմի դիտումներ են կազմակերպում օտար լեզվով։ Ես տեսնում եմ երեխաների ձգտումը։ Երաշտական խմբակն ունի գործիքների խիստ կարիք։ Այժմ դպրոցում գործում է միայն դաշնամուրային բաժին, մյուս բաժինները փակվել են մասնագետների բացակայությամբ պայմանավորված։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում լոռու մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամ հաղորդումներ։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս հաղորդաշարին, հետևեք նաև կրկնությունների ժամանակ, ցտեսություն։